անձնակազմը եւ ֆրկարար ծառայողների եւ արքելոցի աշխատակիցների, ինչպես նաեւ անտարտտեսության աշխատակիցների կողմից անտարում աշխատանքները շարունակվում են, հետմարման աշխատանքներ են կոչվում, որովհետև ծխացող օջախները դերևս երևակումները շարունակվում են, անձնակազմը պետք է տեղում լինի, որովհետև այլ տարբերակ չկա, ինչ որ ձեռքով իրականացնել։ Մոտ 80 հոգի աշխատում են հիմա տարբեր մասերում, մոտ 4 կիլոմետր իրար հեռավորության վրա տարբեր օջախներով աշխատանքները շարունակվում են, բայց բոցավառություններ չեն, քանի որ հեշտ հայտնաբերվում են, տեղում մարվում են։ Սեպտեմբերի 4-ին մեր արտակարգ իրավիճակների նախարարության և արտակարգ իրավիճակների օրը նշելիս անպայման պարգևատրվելու են բոլորը, բայց մենք խրախուսում ենք իրենց խոսքով, ներկայությամբ, աշխատանքով։ Ինչ վերաբերում է ILO 76-6-ի օգտագործման վարձատրության, այդպիսի բան չկա դեռ Ռուսաստանի Դաշնության, Աջակցություններ Հայաստանի Հանրապետությանը, լինելու են որոշ ապահովման ծախսեր, որոնք որ ձեր համար բաց են լինելու։